Արցախի նախագահ Արայիկ Արությունյանի հրամանագրերով գեներալ-մայոր Արարատ Մելքումյանը նշանակվել է Արցախի ազգային անվտանգության ծառայության տնօրեն, ազատվելով Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից։ Սամվել Շահրամանյանն էլ նշանակվել է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար, ազատվելով անվտանգության խորհրդի քարտուղարի տեղակալի պաշտոնից։ Հայաստանը ԵԱՀԿ մշտական խորհրդի հատուկ նիստը հրավիրել է, այս մասին հայտնի է դառնում Հայաստանի ԱԳՆ հաղորդագրությունից, որի համաձայն նախարար Արարատ Միրզոյանը մեկնում է Վիեննա մասնակցելու և ելույթ ունենալու այդ նիստին։ Երեկ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի բեռնատարը Հայաստանից Հայաստանի առողջապահության նախարարության տրամադրած դեղորայք ու այլ պարագաները տեղափոխել Արցախի բուժ հաստատությունների համար։ Իբանանահայ մոլեկուլային կենսաբան Նոբելյան մրցանակի առաջին հայ դափնեկիր Արտեմ Փաթապուտյանը Թվիտերում անդրադարձել է Լաչինի միջանցքի արգելափակմանը և նշել է, որ հարկավոր է, որ միջազգային հանրությունն ուշադրություն դարձնի հայերի դեմ Ադրբեջանի կառավարության անմարդկային գործողություններին։ Պատերն են քննադատել շրջափակումը, սակայն հարկավոր է գործողություններ ձեռնարկել, գրել է գիտնականը։ Հայաստանի ազգային ժողովում այսօր քննարկել են նաև Արցախի գործընկերների հետ աշխատանքը։ Հայաստան խմբակցությունից Արծվիկ Մինասյանն առաջարկել է այց կազմակերպել Արցախ, իսկ ազգային ժողովի նախագահ ԿՊԱ-ական Ալեն Սիմոնյանն ասել է, որ չի պատկերացնում, թե ինչպես դա կարելի է անել Լաչինի միջանցքի փակ լինելու պայմաններում։ Նա նշել է, որ կարող են քննարկել առցանց համատեղ նիստի անցկացման հնարավորությունը։ Ալեն Սիմոնյանն այսօր նաև որպես ուժող հարցաքննվել է Հայաստանի ոստիկանապետի նախկին տեղակալ Լևոն Երանոսյանին առնչվող քրեական գործով։ Սիմոնյանն ասել է, որ 2018 թվականի ապրիլի 16-ին Բաղրամյան պողոտայում ցույցի ժամանակ փորձել է փշալարերի վրայից սաղավարտ վերցնել, ոստիկանը փորձել է հարվածել ձեռքին։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը երեկոյան աշխատանքային այցով ժամանել է Էստոնիայի մայրաքաղաք Տալին, այսօր նա հանդիպել է Էստոնիայի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ 2022 թվականին Հայաստանի օդանավակայաններից մեկնած ու ժամանած ուղևորների թիվը կազմել է 3 700 000, նրանցից շուրջ 1.5 միլիոնն օգտվել է ռուսական ավիաընկերություններից, 1 միլիոնը հայկականներից։ Երևանի քաղաքապետարանի այսօրվա նիստի ժամանակ նշվել է, որ Երևանը ժամանել 120 ժոնտոն և 36 ման մակնիշի ավտոբուսներ, նույն նիստին նաև նշվել է, որ Երևանի 147 շենքերում դռներ չեն տեղադրվել, առանց կոդավորված փականների 6815 մուտք կա։ Յուրաքանչյուր աշխատող ունի ամենամյա արձակուրդի իրավունք հանգստանալու և աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում է նրա աշխատատեղը և վճարվում է միջին աշխատավարձը։ Յուրաքանչյուր աշխատանքային տարվա համար ամենամյա արձակուրդը տրամադրվում է տվյալ աշխատանքային տարում։ Արձակուրդը կողմերի համաձայնությամբ կարող է տրամադրվել նաև մասերով։ Ամենամյա արձակուրդի համար գործատուն աշխատողին վճարում է միջին աշխատավարձ, աշխատողի միջին օրական աշխատավարձը բազմապատկած տրամադրվող արձակուրդի օրերի թվով։ Ընդ որում, վճարումը կատարվում է արձակուրդը սկսելուց 3 օր առաջ։ Եթե դա հնարավոր չէ գործատուից անկախ պատճառներով, ապա արձակուրդը սկսելուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ Ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններով աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համայնքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Գիտեք արդյոք, որ եթե աշխատավարձը սահմանված ժամկետում չի վճարվում աշխատողից անկախ պատճառներով, ապա արձակուրդը երկարաձգվում է այնքան օրով, որքան օրով երկարաձգվել է աշխատավարձի վճարումը, և երկարաձգված ժամանակի համար վճարումը կատարվում է այնպես, ինչպես ամենամյա արձակուրդի համար։